Ես Կալիֆոռնիայի հայ եմ, Փարիզի հայ եմ, Լոնդոնի հայ եմ, Երևանի հայ եմ, ամենտեղ հայ եմ և ամենտեղ նույն մարդն եմ։ Ամերիկայում ծնված և ապրած, բայց հավերժ հայ մնացած Վիլյամ Սարոյանի խոսքերն են։ Ելակետ.USA-ի հայաստանյան գրասենյակում Անուշ Զոհրաբյանն իր տաղավարում օրերս հյուրընկալել էր Վիկտորի առողջապահական կենտրոնի աշխատակից դերասանուհի Աննա Նուրիջանյանին, որն իր հետ հայրենիք էր տարել 160 տատիկ-պապիկների ջերմագին բարևներն ու օրհնությունը։ Պերճ Կարապետյանը, Միհրան Եսայանը և Հովիկ Մելեջյանն ուղիղ 26 տարի առաջ հայրենիքից հեռու հայ տատիկ-պապիկների համար ստեղծեցին Փոքրիկ Հայաստան, որն անվանեցին Վիկտորի առողջապահական կենտրոն։ Կենտրոն, որը մինչև օրս լի է ջերմությամբ, սիրով, մշակույթով և բարձր պրոֆեսիոնալիզմով։ Ղեկավարների սրտացավության և բարձր պատասխանատվության շնորհիվ կենտրոնը սիրելի և ցանկալի վայր է ոչ միայն այցելող մեծահասակների համար, այլ նաև աշխատակիցների։ Այսօր կենտրոնի տարեդարձն է։ Ելակետի թիմը շնորհավորում է, մաղթելով հարատև աշխատանք։ Զարմանալի հայ, պապդ թուրքահայ, հայրդ ռուսահայ, դու ֆրանսիահայ։ Զարմանալի հայ, Սասունում ծնված, Բեյրութում ապրած, Էջմիածնում մեռած։ Ախր շատ զարմանալի հայ, տղադ Սևանում, թոռդ Միլանում, ծոռդ Թեհրանում։ Քո սերմը վաղուց քեզ չի հասկանում։ Առանց պապ ու տատ, հայրենական հող, մայրենի լեզու, առանց հայր ու մայր, ախր շատ զարմանալի հայ, որ որպես հյուր է իր տունը գալիս, որպես տուրիստ իր տան մեջ ման գալիս, և ետ է գնում տուն, որ Նիս է կոչվում, Հալեպ կամ Շանհայ։ Զարմանալի հայ, ախր շատ զարմանալի հայ։